ջան, աննանս կես լուսար Էրիկը նոր են հանցի տեկել, Էրիկը չիպս արել, որ միշտ չնկարեմ, չի ուտում։ Այստեղ բացել եմ, մի հատ Արսենին եմ տվել, որ ինքը չիպս էր ա։ Շատ համովակրած բաներ ա, զորիկներ ա։ Իրա համար գլխակին արեն, նայեք ես ձեր, սիրուն։ Համա ուտա զորիկ։ Հա, կերը բոլիկ։ Կերը լավ։ Նայեք ինձ սիրունը։ Շատ լավնա։ Ստեղ էլի գնումներ են կատարել, արաղ ձեզ ցույց տամ, ես հովեք գնաս։ Չէ, հիտ։ Ես ձեր ժայթ խառնիչ։ Ես ձեր թավա։ Խնդրեմ։ Ես մի թավեն կարծեմ հենց վածեղների համար ա, հա։ Ես տեսակ մեզ թավա են վերցրել։ Ստեղ թավաները առանց կրիշկա են ծախում, հազվադեպ կգտնեք թավա, որ կրիշկա բան։ Նայք ինձ սիրուն այս էվ ժարիտի համար է լավ կլնի, ուտենց սուպեր, հալավ։ Ամեն ինչի համար է լավ կլնի, որ շատ մեծ ա, այս էվ։ Այս նվեր ենք տանելու, այս երկու հատը և այս, իսկ ստեղ երեխեքի համար են շորեր գնել, այս սուսանտատն արել, այս թավաներն է սուսանտատն արել երեխեք ճան, կալխակը նույնպես, չիպսը նույնպես, մի խոսկով ամեն ինչ, այս Արսենին ավերցրել, այս Մարիային ավերցրել, Սենց մեզ լինի, ես է կհոգնեմ, շատ լավնա։ Մեծ էլի, հա, այս կոմնակը։ Այսպես սիրում։ Ես է Մարիային։ Եղմուների համար, այսպես բժշկական և պատարակաղներ։ Խնդրեմ։ Լատենանք սիրը, շատ սիրմ ես չի, լավնա։ Շատ սիրունա, հա, ու, շատ սիրունա, բարով մաշեզ, նայք ինձ սիրունա, հլ արի Մարիա, արի հարսի կտնա, յորի, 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 ու, շատ սիրունա, բարով մաշեզ, թեմբլիկ ճան, ետ ինչ ալա բեր հարսի կծույստա, Մարիայի մարշիշ են արե, աս մարշիշը սեցույստու պանդա, սիրունա շատ, լավնա, ու, հերեխիկ ճան, խանցից նորենք եք ես Սիվետայի մոտից, բերել ենք սամբուկ, բիբար, տաղամձեր, տորմապեցացացացենք, լոլիկ և աղացաց մի, խոզուտ ավարա իրար հետ աղացաց, միջև աննան տորմենք պատացի, ներկում ենք մաս։ Աղջիկներս, ովքեր նոր եք ինձ միացել, ուզում եմ ձեզ տեղի կասնել, թե ես ինչպես եմ իմ մազերս ներկում, ներկի մեջ ես միշտ ավելացնում եմ մեկ ձվի դեղնուս, որպիսի քիմիան չանցնի հա, գլխամաշկից, վնասի մազերս, մի խոսքով պաշտպանում է որոշ չափով, և ձեր մազերին բերում է փայլ, փափություն, գեղեցկություն, մի խոսքով կարող եք փորձել և կհամոզվեք։ Շատ ընտիր է ստացվում, ընդհանրապես ցանկացած ներկել եթե կարող եք ավելացնել ձվի դեղնուցը, ինքը ոչինչ չի անում, գույնը չի կոտրում, հակառակը մազերին փայլ է հաղորդում, ամրություն և գեղեցկություն։ Իսկ այստեղ ներկում եմ սկեսուրիս մազերը։ Երեխեք ջան, դիմակ էր առել երեք սկեսուրս, որոշեցինք բացենք և տնի ու տեսանք ինչը, փոշի ա։ Ստեղ հետևը գրացա, որ ավելացնում եք ջուր, բացում եք, սկսում եք 10-15 րոպե, թողնում եք 15-ից 20 րոպե, հետո հանում եք, որպես պիլյոնկի նման պետք է հանեք ու նոր կրեմ կսեք, լվացվել, ահա, լվացվում են, չենք լվացվում, հեռացնում ենք ու կրեմ կսում, ահա, հիմա տեսնենք ինչ կստացվի, փորձարկումներ ենք անում, վերցնում ենք մեկ լավ ճաշիկ տալ պարաշով, այսպես լավ խոնավ ա երեխեք, նայեք, հիմա ավելացնում ենք ջուր, այնքան որ պինդ լինի, հա, շատ ջրիկ չլինի։ Սիրելիներս, ես ավելացրի այնքան չափաբաժնով ջուր, որպիսի ստանանք այսպիսի զանգված, մեկ ճաշիկ տալը շատ քիչ էր, մեկ ճաշիկ տալ ես պարաշոգի, գրել երեք ճաշիկ տալ ջուր ավելացրեցի, որպիսի ստանամ այս
Պիսի սանգաց։ Կանդրեմ երեխեք ճան, այսպիսի մասա ենք ստանում ու այսպես սիրունք սմենք դեմքին աշկերից հեռում, լա տեսնենք ինչ կրում։ Կամ լավ լուս կտա դեմքներուս, կամ է լավ պապկեսնի։ Այս երեխին լայտեսի Բալես։ Ramazan sister. Tați mare în frumos. Ați mi căpi gălhis, pares, las pas. Ai resis să spun gălhis. Mai se are pace marte. Anca cinga. Ne dau zăm masca. Pace din poche că pisim vorbim. Ce gali ți-a vut tane? Vă spun puș pace. Ca o reacție maxia ta. Arăți ancam să simt magem din. Nu zuber, poate de bun. Cât să vezi din când tu vrei, mi-ți arunci ciorna, vor crește. Mama, să cât îți arunci? 20 robe. Așa că 20. În cartea în ciora. Ce la? În ciora. Vedeți ce sunt? Chiar la. Să facem. Pentru masă, hai să facem procesul, să te transgasne. Nai, când ce Trele mepi pales. Înghi arsen lațum. Mama e mută zâmca. Când apeși. Gine o vică. Nai. Mama, tomate? Ce bale, spaiske, chicali. Stamoxet, ktsava. Stamoxet. Nu, hoscove, chicali, spaiske, hanumek. Papkes, nu, kremek, sun. Esa, spaiske, sun, epi. Gratere, chicali, heras, nu, mek. Makar, vom, lvas, vom, ghef, kremek, sun. Aha. Ես չեմ ուզում բալես Հա, մի կոչ չունի խոճը։ Ես չունեմ։ Ահա։ Եկեք ջան, հեսա նա ձեզ, ես ուզում եմ ասել, որ ցուցակը։ Ոնց է բովեմ երկում, փայլը, ոնց է ապես մազերը չի թափում։ Փափկությունը բավ չէ, փայլը տեսակը։ Անթե ապես ցուն չի թողում, հա, մաշկը շատ վնասվի, մազերը վառվեն։ Մի խոսքով, եթե նորից միացնեմ Լավ, լավ ենք հանգիս ճանապարտ ու զգալ, հա ջան, այդ տաք հայրիկ ճան, զգուշ չթափես, կիսել ազում խմի։ Այդ հայրիկը սետատնումի։ Աղջիկներ, տեսեք ինչ եմ նվեր ստացի ամուսնուցս, նվեր եմ ստացի, ինձ համար նվեր է արել ամուսինս, բերել է տերմո կրուշկա, այսինքն տերմուս, վաղը ճանապարհ ենք դուրս գալուց և առաս պակովկա ենք անում, տեսնենք ինչ սիրուն է այս տերմուզ երեխեք միասին, նայեք, ուղղակի հրաշքա։ Ես Արսենի համար պետք է կիսել տանեմ և որոշեցի, որ ինձ տերմուզ է պետք, որպեսզի երկար ճանապարհ եմ գնալու, տաք լինի, հա։ Այսպես փագա չի բացվում, ոչ մի տեսակ է ձև բացվում ենք, ահա, այստեղ սեղմում ենք և բացվում ենք։ Խնդրեմ, ես վրայի շերտ դուսա գալիս,
կարող եք տակ սուրճ, թեյ, սառը ջուր, մի խոսքով սառը թեյ, լցնեք, այսպես փակեք և ձեր հետ ճանապարհ տանեք. 6 ժամ պահպանում է ջերմաստիճանը. Ասի բալես, Արսեն, մի խոսքով շատ լավն է, կարևորը 6 ժամ պետք է պահպանի ջերմաստիճանը. Մենք երեքից 4 ժամում երևի թե տեղ կհասնենք, մեզ կբավականացնի, կարծեմ մի կես լիտր է, լսպաս բալեսնանք, ես ինչ է ստեղ գրած, հայ, կիտայսկի է, մի խոսքով լավնա, կիտայսկի է, կիտայեմ է արտադրված, այդպես երեխեք ջան, հիմա պատրաստում ենք տանից դուրս գան, գնան գնումներ կատարենք երեխաների համար, այդպես պյուրեներ վերցնեմ, քաղցրեղեն, ջրեղեն, սոկեղեն, որպիսի վաղը այդպես կարծեմ կամ գազել կլինի, կամ որ այդպես ճանապարհին չկանգնենք եւ առև դուր չանենք, սպասեք մի հատ է բացեմ, այսպես ներսը ցույց տա, ահա տեսեք երեխեք ջան, Լարսենին նայեք, Լարսենին նայեք, լսպաս պալես, պանեմ ցույց տալիս, նայեք ինչ մազոտա, ուղակի իրա մազերը դեղինա, նույն խաչնա, երիկի խաչը, ուղակի իրան մի քիչ մազերը սպիտակ է, խնդրեմ, այսպես, գինը 700 ռուբլի, 699, երեխեք ջան, եկել են գնումներ կատարելու, առավոտյան շուտ ճանապարհ ենք ընկնելու, Արսենը շատ տխուր, ինչպես տեսնում եք, նոր ընկավ, երկու ատամը ջարդեց այս վերևի ատամները, քաղցրեղեն են վերցնում, որ երեխեքը ճանապարհին ուտեն, հա, լծիծաղի կյոնք, լծիծաղի տենամ, ո՞նց ես ծիծաղում, սպասեք ենը, մի խոսքով ջրեղեն վերցնենք, կոնֆետեղեն ու գնանք, որտեղ նստես, դու մեծ ես, բալես, դու ուտեք կարաս նստես, հա, արի, այդ ենամ ինչ ես ուզոներիք, վիբիրայի ետը իլի ետը, դա թեսը, մեկը վեկալ, այդ ես ուզում, ահան դեպցի, մալադեց, երեկ, ահան, ապրես տղես, ապրիմ տղեն, շատ բան չեմ վերսելներ, ու մոտավորապես 5 ժամ ճանապարհ ենք գնալու, ու տամսականի վերսնեմ, հա, սպասեք, ան, մեկ, երկուս, ան, ան, աղջներս արդեն տամնենք, կարակցիս տամ ինչեր ենք առել և գնամ վեշերս հավաքել, ջոր, ատամը ծավումա, անի փոքր կուրասանիները, ստեղ պյուրեներ ենք վերցրել, ես իմ համար եմ, ես իմ հերդին եմ մարել, աննան իր հերդին, եսպես տեսականիներ, պյուրեներ, հատուկ ճամփորդության, եսպես ագուշայա բոլորը, մի քանիսը նեզը հենցը եսպես էրիկին սրեզին կոնֆետներից, ան Արսեն, նայք ինչ լավնա ճիճույա, ան, ան էրիկին, կուրիկին է կտաս պարաշով, ջրեր ենք վերցրել, այսպես էլի նայնյա, այսպես, էլի ջուր, թղպես կաբլիտ պեջենին է, այսպես, ես սրանք եմ սիրում, շատ համովա կատխով, այսպես, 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 տասավորեմ ու անցնենք առաջ, սոգեր,
Խնդրեմ երեխեք ջան, այսքանը վերցրել ենք մեր ճամփորդության համար, հուսով եմ երեխաներին կբավականեցնի, կիսելը պետքա պատրաստենք, բուտերբրոդներ մեզ համար, խոսքով, գնումները այսքանն է, ես գնամ արագ վեշերս կապեմ, ճամփրուկս, որպեսզի ճանապարհ ընկնենք, խնդրեմ.